Մանդամ է, բարի լույս ձեզ, ինչպես եք, արդեն ակտուալ չի, չէ զգուշացիր կանայք են, թե դեռևս ակտուալ է, ունակ ես մեկ-մեկ թողներենից կանայք, նյարդայնանում եմ նրանց արագության, գործողությունների արագության վրա, հետո գիտակցում եմ, որ ես իրականում սխալ եմ, որ նյարդայնանում եմ, միգուցե ճիշտը դա է, բայց այն ամենայնիվ, ամեն դեպքում կա տարբերություն կանայք, ղեկին է, թե տղամարդ։ Ես ասեմ ձեզ, հիմնականում կա տարածված կարծիք հասարակության մոտ, որ կանայք ավելի վատ են վարում ավտոմեքենան, քան տղամարդիկ, բայց ես երևիկա սեի հակառակը, ճիշտ է, դա կապված է մարդու բնավորության գծից, հա, խառնվածքից, այդ ֆակտորն էլ շատ կարևոր է, բայց ես կասեմ, որ օրինակ մեր ավտոդպրոցում ուսանողների 80%-ից ավելին ուրեմն կանայք եւ աղջիկներ են, դե որտեվ տղամարդիկ չեն սովորում, անգամ բավական իրավունք է ստանում եւ սկսում են սովորում, չէ, ես կասեմ ինչի հետ է դա կապված, բայց ամենադեպս մեր ուսանողները ուրեմն մեծ մասը երևի ավելի լավ է, եթե այդ զուգահեռներ տանենք ին եւ տղամարդ ավելի լավ են մեքենա վարում, քան ավելի, չէ, ես ասեմ ամենայն ուրեմն մի քիչ չափազանցնում են, լավ, որտեղից են այդ դեպքում ձեր ստատիստիկ տվյալները, ի՞նչն եք հաշվի առնում, ո՞ր հատվածն եք հաշվի առնում, կամ ինչի վրա եք հիմնվում այն նվանբան ասելով, ուրեմն տեսեք, ես ասեմ ճիշտ է, կանանց մոտ ռեակցիայի առումով մի քիչ ավելի թույլ է, քան ստղամարդկանց, սար, ես ասում եմ, հետ կա, հետ կա ավելի թույլ է, բայց ես ասեմ կանայք վարում են մեքենան ավելի զգուշ, ավելի դանդաղ, ավելի այսպես կանոնավոր, քան ստղամարդ, բայց այդ դանդաղությունը իրականում երթևեկությանը խանգարում է, չէ, ես չի ասի, դա ուշադրության չափանիշ է, դանդաղ, տեսեք ոնց է, երթևեկությունում կա սահմանված արագություններ, եթե տրված է տվյալ դեպքում ասենք 60 կմ ժամ արագություն, 40, հա, ինչ-որ հատվածներում 20, եթե շինարական աշխատանքները, եթե ինքը այդ արագությունը չի խախտում, դա դանդաղ չի, ինքը պահպանում է օրենքի կանոնները, ես նկատի ունեմ մանովրելը, մանյուվրներ կատարելը երթևեկության մեջ, որ հաճախ տղամարդկանց մոտ այդ շարքից շարք անցնելը առաջինից ուրեմն երրորդ հետ գալ ընդեղ առաջ թարթիչ միացնելը ավելի արագ է, ինը երբեք նման բան չի անում, նախկինը միջև ծանոթ չլինի երթևեկության կանոններին, միջև չսովորի այդ նշանները, ինքը երբեք ղեկի չի նստի, տեսեք, եթե դուք ես ձեզ մի բան ընդհատեմ, մենք խոսում ենք տարբեր բաների մասին, ես համամիտ եմ ձեզ հետ, որ կանայք ավելի լավ գիտեն կանոնները, միանշանակ դա ընդունում եմ նույնիսկ ես, բայց երբ որ խոսքը գնում է լավ վարելու մասին, հա, միանշանակ տղամարդիկ ավելի լավ են ղեկին տիրապետում, մի շարք մեքենան ավելի լավ են զուտ, ճանապարհն են ավելի լավ եւ կողմնորոշվում, ուրեմն ուրիշ բան, որ ճանապարհին, այո, կանանց հետ եթե երթևեկում ես եւ երթևեկության մասնակցում են նաեւ կանայք, ըստ կանոնների նրանք ավելի լավ են վարում, ու ավելի հանգիստ համաձայն, ուրեմն ես ասեմ մի բան, հա, կապչունիկին թե տղամարդ, ավտոմեքենա վարելը իր մեջ ներառում է 3 հիմնական օրենքներ, այ հիմա արդեն ճիշտ ենք ասում, դրանք են ճանապարհային երթևեկության կանոնները, այսինքն այն նշանները, որոնցով վարորդները առաջնորդվում են մեքենա վարելու, երկրորդը անվտանգ երթևեկության հիմունքներ, շատ կարևոր առարկա, որը նախատեսում է կանխատեսում, արագություն, տեսադաշտ, հասկանում եք, այդ պարտադիր ֆակտոր է, եւ երրորդը ուրեմն պրակտիկ վարման պարապմունքներն են, որը սովորեցնում են ուրեմն մանյուվրել մեքենա երթևեկության մեջ, հետևաբար այս 3 ուրեմն օրենքները, ֆակտորները կամ էլեմենտները, ոնց որ մենք անվանենք, այդ կուրսը անցած ավտոսիրողը կամ ավտովարողը, հա, ինքը անպայման վարելու է շատ զգուշ, անվտանգ եւ գրագետ, եթե ինքը անցել է այդ կուրսը, իսկ ասում անգամ չմտածեք, որ ես որևիցե բան ունեմ կանանց դեմ, հատկապես վարորդ կանանց դեմ, բայց ես միևնույն է պնդելու եմ, որ տղամարդիկ օշտված են հավելյալ, այսպես ասենք, հա, հնարավորություն, ուրեմն այստեղ ոչ թե գենդերային ուրեմն տարբերության մասին է խոսքը գնում, այլ բնության, այսինքն տղամարդիկ մի քիչ ավելի զգոն կարող են լինել, մի քիչ ավելի ակտիվ կարող են լինել, այո, մանյովրի տեսակետից, որտեղ անկեղծ ասած կզարմանան, այո, եթե տեսնեն, որ ֆորմուլա 1-ին մասնակցիկ ին վարորդ, մի քիչ անհավանական է, միգուցե նրա այդ հատուկ մարզումներ իրականացնեն, հա, մարզվեն, չգիտեմ, փորձեն այսպես ինչ-որ մի բան անել, չգիտեմ, բայց մի քիչ քիչ հավանական է ամեն դեպքում, չեք կարծում, ուրեմն ես ասեմ, մեր դպրոցի շրջանավարտները հաճախ մասնակցում են Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի կողմից կազմակերպված մրտ
մրցումներին, մենք վերջերս էլ ուրեմն Մարսիս քաղաքում ունեցանք ուրեմն անցած ամիս կանանց ձևավոր բարման երկու փուլով մրցույթներ էին, այնտեղ աղջիկներ ենք շուտ, ես ձեզ ասեմ։ Իսկ ինչ վերաբերում է այդ երեք օրենքին, ինչ մասով ասենք, նույնիսկ հյուրընկալել ենք նրանց։ Հա, չէ, իսկ ինչ վերաբերում է ձեր ասած բնությանը, ես կասեմ այսպեսի բան, ավտոմեքենան ինքը տեխնիկա է, պրինցիպի ինքը տեխնիկա է, և տեխնիկան ավելի հարազատա տղամարդկանց, չէ, կանց կնոջը, և ուրեմն տղաների մոտ հիմնականում փոքրուց է այդ մոտեցումը, ասենք իրանք խաղալիքներից սկսած, բարեկամների մեքենան են քշել փորձել, իրանց ծնողների մեքենան կամ նստել են չեն քշել, տեսել են ինչա ոնց է այդ փոխանցման տուփը աշխատում, եթե խոսքը մեխանիկականի մասին է, տղամարդը փոքրուց է շփված դրան, ու հիմա շատ դեպքերում մենք որ անում ենք ընդունելություն դպրոցում, ինչի՞ 80%-ից ավել է աղջիկներ, որտեղ տղաները համարում են, որ իրանք գիտեն քշել, իրանք սովորել երբեք պետք չի, շատ է ոչ։ Դա ոչ, որտեղ ես ասացի, այդ երեք օրենքները, երբ որ մարդը անցնում է անվտանգ երթևեկություն, ճանապարհային երթևեկության կանոններ եւ ճիշտ մանևրել, ես նկատի ունեմ եւ երթևեկության մեջ վերադասավորումը շարքերի, եւ թեկուս հասարակ այդ պարկով կան, հա, պարկինգ անել է, այսօր փողոցում կանգնեցնում են, համ հետևն է, չի կարա մեքենա կանգնի, համ առաջը, որտեղ ինքը չի գիտակցում, որ ուրիշ մեքենա էլ պետք է կանգնի, այսինքն ճիշտ ինքը կատարի այդ մանևրումը, որ չխանգարի եւ մյուսներին, կամ ընդհանրապես չեն կարողանում կատարել, որտեղ ամեն այսօր մեզ դիմում են մարդիկ, որ գնում են ինչ որ հիմա տարածված է մասնավոր այսօր սա քաղաքը, չգիտեմ ինչի դարել է ավտո դպրոց, դպրոց, թե մեքենա ունեցող արդեն ուզում է, հա, համացանցում ինչ որ մի հատ գրում, հա, չգիտեմ ինչ գնում են, գալիս են, ասում են պարապել ենք 10-20 պարապունք, բայց ասենք պարկով կա, չենք կարող անենք, կամ ինչ որ մենակով չենք կարող կողնորոշվենք, ընկճվում ենք եւ այլն, նորից մենք վերցնում ենք, ուրեմն զրոյից այդ մարդկանց հետ սկսում ենք աշխատել, ինչ եմ ուզում ասեմ, որ եթե նրանք գրագետ են վարում, բնականաբար ուրեմն քիչ կլինեն ռիսկային պայերը, քիչ կլինեն վթարները, թեկուզ օրինակ անվտանգ երթևեկությունով իրենք կհասկանան, ասենք տվյալ թույլատրվող արագության տակ գնալուց, եթե էքստրեմալ վիճակ ստեղծվի, արգելակեն, գոնե իրենք հասկանան այդ դիստանցիան ինչքան պիտի լինի հեռավորությունը, որ մեքենան գոնե հասցնի արգելակի, չգա հասար նշանակ կանայք ավելի գրագետ են, այդ հարցում չեմ վիճում, խնդրեմ։ Հետաքրքիր է, ունենք կին դասախոսներ ավտոդպրոցում կամ ոչ միայն ձեր, հա, այլ ոնց է, ուրեմն դասախոսները մեզ մոտ հիմնականում դասավանդում են տեսական առարկաները, դա ճանապարհային երթևեկության կանոններ եւ անվտանգ երթևեկության հիմունքներ, ավտոպարապմունքները անցկացնում են ավտոհրահանգիչները, այդպես ասած ինստրուկտորները, որոնք ուրեմն որ ունեն առաջ դոպուսկներ էին տալիս դոսավներում, կարա տենց կատեգորիա, որ գնում են քննություն էին հանձնում, ստանում էին, ուրեմն եւ ունեն իրանց ուրեմն այդ ստացած թույլ տվությունը, գրքույկը, որ իրանք իրավունք ունեն զբաղվել համապատասխան գործունեությամբ, եւ մանավանդ մեր դպրոցում մեծ մասը հրահանգիչների նախկին մարզիկներ են, սպորտսմեններ են, որ շատ լավ են մեքենային տիրապետում եւ ունեն բավականին դասավանդման փորձ, ինչ վերաբերում է ձեր հարցին, չէ, մեզ մոտ ես ինչի ասեցի, տղամարդիկ են, որտեվ իրանք 10-12 տարվա այդ փորձով մրցումներին մասնակցելով, անցնելով այդ դասավանդումը, քինը չունեն։ Այսինքն ձեզ մոտ այդ տարբերակը չի, ունես մեքենա, արդեն դարձար, չգիտեմ, չէ, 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 սովորեցնող ուսուցիչ, լավ, չէ, չէ, մենք հուշում են մի պահ պետք է ընդհատվեն գովազդով, հիշեցնեմ, մենք աշխատում ենք ուղի եթերում, եթե ունեք հարցեր, ուղարկեք դրանք Facebook-ով, համեցեք։ Լավ, անցնենք առաջ, մեկ հարց, որը ինձ է մշտապես հետաքրքրում, քանի որ ես նույնպես այն չար մարդկանցից եմ, ովքեր չեն սովորել մեքենա քշել ավտոդպրոցում, այ այդ հատուկ մեքենաների մեջ կողքում նստած ինստրուկտորը ունի կրկնակներ ոտնակների, թե ոչ, արգելակման, իհարկե ունի, տեսեք, ուսումնական մեքենան ունի չափանիշներ, որը պարտադիր ուրեմն պետք է լինի ձեր այդ ասած ոտքի, այսինքն անհրաժեշտ դեպքում ինստրուկտորը կարող է արգելակել, ոչ միայն, այո, արգելակել, որ բացի այդ լրացուցիչ ուրեմն այդ ամրակներից, պեդալներից, հա, պարտադիր պիտի կահավորված լինի լրացուցիչ հայլիներով, որ ինքը ապահովի իր տեսադաշտը, հա, ինքը պիտի այդ վրայի եւ դրսի արտաքին տեսքը անպայման այդ մարկերով կան լինի, որպես ուսումնական,
որտեղ օրենքը նախատեսում է ուսումնական մեքենաների համար ավելի ցածր արագություն եւ բոլոր ուրեմն ցիվիլ երկրներում մյուս մեքենաները հետեւաբար դիստանցիա են պահում եւ խուսափում են ցիվիլներին, այո, մեզ մոտ, մեր մոտ չէ, մեր մոտ կարա ինքը տեսնում է կուրսանտ աղեկին, նա գալիս մտնում է առաջ արքի լակում, կամ ինչ որ հետեւից ազդանում է։ Երկիրը լավ, միգուցե ցիվիլ անվանենք, բայց երթևեկությունը այդքան էլ չէ։ Ինչպես ընտրել լինում են դե Ինչպես ընտրել կանաց համար մեքենա, եկեք դրան անդրադառնանք, գաղտնիք չի, որ ոչ ոքի համար, որ կանայք սովորաբար, չգիտես, այսպես ու ճուրիկ մեքենաների մեջ են։ Ու հասկանալի է, որ նրանց ամուսինները, ընկերները կամ հայրիկները երևի չեն ուզում շատ մեծ ֆինանսական միջոցներ ծախսել, հա, ասում են, որ առաջին մեքենան շատ անկեղծ գտնվեց իրոք։ Դե ես իմ փորձից ելնելով եմ խոսում եւ փորձում են փոքրիկ մեքենա։ Ես ձեզ ասեմ, ինչպես կինը ընտրի ավտոմեքենա, բնականաբար ուրեմն ընտրելու ընթացքում պետք է մեքենան կնոջը դուր գա եւ հետեւաբար նստելով սրահը, սալոնը ստանգավոր բան ասես։ Ես զգա կոմֆորտ։ Հա, առաջի ֆակտորը դա է, որ մեքենան հաճույքով, հա, վարեք։ Ես գիտեմ, որ կանայք Ferrari-ն շատ սիրում։ Դե, եթե սկզբունքով դրենք մեքենա, ու հա։ Չէ, ես ասեմ, ես խորհուրդ կտամ տեխնիկական նկարագրումով հիմնական, ասենք, ինչ մեքենաներից օգտվել, բնականաբար ոչ շատ տանկարժեք, հա, մեքենան հեշտ ուրեմն սպասարկման մեջ, որտեղ ճանապարհին չմնանալու։ Ինքը շահագործվելուց ծեղ սպասարկման խնդիրներ է առաջանում, հա, այնտեղ արգելակներ են վերանորոգում, յուղեր, մի խոսքով, ծեղ սպասարկումը դա էլ շատ կարևոր է, որտեղ մարդիկ կան թանգարժեք մեքենա են վերցնում, բայց մի հատ փոքրիկ դետալի համար ամիսներով սպասում են, պատվեր են տալիս, միջև գա, հետո զգում են, որ դա սխալ, ուրեմն սխալ ընտրություններ։ Ուրեմն հեշտ սպասարկվող, ուրեմն շահագործման մեջ։ Ցանկալի է փոքր գաբարիտներով, որ ինքը լինի հեշտ կառավարելի։ Եվ ինտենսիվ երթևեկության մեջ մանևրելու համար, եւ թեկուզ այդ պարկինգը կատարելու համար, այո, փոքր մեքենան բնականաբար ուրեմն ավելի հեշտ է։ Անպայման ձախ խեկոք։ Անպայման։ Հիմա մի քիչ տարածված կարևոր ենք, հա, այս պահը։ Պարտադիր ձախ, ոչ թե անպայման, չէ, պարտադիր։ Այո, պարտադիր, որովհետեւ տղամարդիկ չնայեն մատչելությանը մեքենայի, որտեղ չգիտեմ, եւ անվտանգության տեսակետից էլ, հա, դա մեծ նշանակություն ունի։ Դե տեսեք, մեր երթևեկությունը ինքը աչակողմյան է եւ աջղեկովը արդեն ինքը հակասում է երթևեկությանը, որովհետեւ չունի տեսադաշտ, ինքը չի կարա մանևրի այդ վազանց կատարելը, հա, գնահատել դիմացի էկո մեքենայի արագությունը կամ ուղղությունը իր վրա է գալիս, թե ասենք առից բունի մաստով ամոթան։ Հա, դա դրա միշար երկրներում դա հանված է աչքիկով։ Մեզ մոտ էլ են, չէ՞, ուզում որ։ Մեզ մոտ հիմա նոր այդ վերելում են, հա, ինչ որ մշակում են օրես քրական դաշտ են ուզում վերեն այդ հարցը, բայց կապված է ժողովրդի սոցիալական, ես կարծում եմ, վիճակի հետ, որ մի քիչ էժան է աչքիկով մեքենաները մարդիկ վերում են ու փորձում են ուղղեն բանը։ Այլ կետեր կան, թե վերջ։ Այլ չէ, այլ կետեր կան, ես ասեմ, ցանկալիա փոխանցման ավտոմատ փոխանցումով աղջիկների կանաց համար, բնականաբար եթե երեխաները չկոտրում։ Դե ավտոմատ փոխանցումը ավելի հեշտ է, ուրեմն կառավարման մեջ։ Մեզ մնաց ընդամենը 3 րոպե, եթե ունենք, անին ունի հարց, ասեք։ Եղել են դեպքեր, երբ մեր ոչ ցիվիլ երթևեկության շրջանակներում վթարվել է հենց ուսուցողական մեքենան։ Քաղաքում վերջերս եղավ մի քանի դեպք, ես չեմ զմտեն ժամանական դպրոցներին ինչ որ բան անենք, քնովենք, բայց եղավ, որ վթարվեց, եւ դա այն հետևանքն է, որ իրանց ինստրուկտորները պրոֆեսիոնալ չեն, ասեմ, ինչի համար, որտեվ կուրսան տղեկին նստելով բոլոր պատասխանատվությունը գրում է վարորդ հրահանգիչը, ինքը պարտավոր է ապահովի անվտանգ երթևեկություն, ինքը պարտավոր է ճիշտ, ուրեմն սկսած նստելու դիրքից, ղեկի ձեռքերի ցալված աստիճանից, տեղի շարժվելուց, այդ ամեն ինչը ինքը պիտի անցնի, որ կուրսանտը ուրեմն ռիսկային ինչ որ մանևր չանի, որ դա ինչ որ, այսինքն դա հրահանգիչի։ Մենք փակաստված 14 տարիա գործում ենք նման բան, որ չեմ էլ կարծում, որ կարող է լինի, որտեղ մեր մոտ շատ լուրջ ապարապունքներ են, դեր ֆիգուրկաներ են դնում, վաժոկներ, ամեն էլեմենտ դետալ։ Ես որ կարող հասկացա, իսկապես շատ կարևոր են, ու մենք այսօր բնականաբար անվանումը չենք տալիս այս կազմակերպությանները, որի ներկայացի չէ այստեղը, որովհետև գովազդ չլինի, այնուամենայնիվ երբ է շատ կարևոր իսկապես ում են դիմում, այսինքն որքանով արհեստավարժ ինստրուկտորը դիմեն, այդքանով նրանք շուտ եւ ավելի հեշտ եւ ավելի ճիշտ կսովորեն։ Ես ասեի պրոֆեսիոնալ կայացած դպրոց, թող իրանք ընտրեն, այսօր համոցանցում էլ կա շատ տարբերակներ, ուսանողներն էլ իրար ինչ որ այդպես
թող ընտրեն ճիշտ ուսուցում, որտեղ դա ձերագրիպես բանա, ոնց սովորեցի գրել, ամբողջ կյանքը այնպես էլ կվարեք մեքենան։ Դե լավ, որպես ավարտ ես էլ խորտամ երևի թե, հա, այդ առումով լավ կլինի իսկապես, որ մեքենան այնուամենայնիվ, եթե քին վարորդ եւ առաջին անգամ է փորձելու երթևեկել, մեքենան ընտրի տղամարդը կնոջ համար, որքանով հասկացա, որտեղ տեխնիկական չափորոշիչները այստեղ ավելի կարևոր են, քան արտաքին տեսքը։ Եվ այդ արտահայտությունը զգուշացեք ղեկին քինը, արդեն կարծում եմ նույնպես արդյական չէ, պարզապես երևի հաշվի առնելով մեր ազգային առանձնահատկությունները եւ տղամարդ վարորդները պետք է մի քիչ ավելի այսպես ներողամից եւ զիջողական քաղաքականություն վարեն կանանց նկատմամբ, իհարկե եթե կանայք արժանի են նման վերաբերմունքի, որտեվ իսեր ասրոք, անեն պիսի կին վարորդներ, վերջում եսպես ամպայման ուզում եմ ասել դրա մասին, որ վտանգավոր է երթևեկ էլ շատ ժամանակ առասարակ նրանց հետ միասին։ Այսօր այսքանը, Անի, քեզ նույնպես մաղթում եմ համբերություն, եւ եթե վաղ ամսով դու հայտնվես, եթե ընդգության մեջ, խնդրում եմ պահպանի այն բոլոր կանոնները, որի մասին այո խոսում էր այսօր մեր հյուրը, շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ։ Այս երկխոսության մեջ, Հովանես, ես համաձայնեմ քեզ հետ, եւ իսկապես տղամարդ վարորդներին գերազանցելը կանանց կողմից գրեթե անհնար է համարվում ինձ համար, իսկ դուք սիրելի հեռուստատեսողներ, ավտոդպրոց ընտրելիս փորձեք ուրախ լինել եւ ոչ թե գովազդին հետեւել, այլ նրանց ուսուցիչներին եւ ինստրուկտորների որակավորման մասնագիտական որմանը։ Ձեզ մաղթում ենք հանգստյան հրաշալի օրեր, փորձեք զգուշ լինել արևի ուղիղ ճառագայթներից և վայելեք հանգիստը։ Կհանդիպենք